քանի որ նորից ահագնացել է խոսակցությունը, որ ովքեր բանակում չեն ծառայել, ովքեր են ծառայել, այս իշխանության ներսում բազմաթիվ եւ նախարարներ եւ բարձրաստիճան պաշտոնատար անձինք բանակում չեն ծառայել տարբեր պատրվակներով, իրենց որդիները նույնպես չեն ծառայել շատերի, Վահե Ղալումյանի, Վահագն Հովակիմյանի եւ այլն, որոնք բարձրաստիճան պաշտոնատար անձ են։ Կարևոր է բանակում ծառայած լինելը ձեր համար, որպեսզի զբաղեցնեն բարձր պաշտոններ։ Ասեմ ձեզ, իհարկե, եթե բարձր պաշտոններ են զբաղեցնում, եթե նա զենք չի բռնել, հայրենիք չի պաշտպանել, աթոռին նստած նրանից ինչ հայ։ Այս անողները անեն, իրանք նստեն, իրենց պահեն, հա, ըստ պահանջի, հա, ով չարչարվի ստեղ ասում են, ով ուտի, հիմա էսա։ Այդ որ մի ազատամարտիկին են այսօր գնահատում, տեսեք էլի, որը վարձով, որը այսօր դեղի փող չունի, որեն ինչ է կատարվում էս Հայաստանում, բա իմ ազգը սրանը արժանի, իմ Հայաստան երկիրը։ Թող բոլորը թասիմ ունենան, սև ու սպիտակը մոռանան, սև ու սպիտակ, մի բռունցք դառնան, այն դեպքում հաղթանակ, արդյունքը կտեսնենք։ Մեկը էլի չենք պարտվել, նորից եմ ասում, ծախել են մեզ, բայց էլի պիտի հաղթենք։ Ծնողներ կան, որ ասում են ում երեխեքի հաշվին եք պատերազմ ուզում, մենք պատերազմ չենք ուզում, մենք խաղաղության կողմնակից ենք, բա այդ երեխեքը, որ այստեղ եռաբլուրում ննջում են, ում երեխեքի կյանքի գների հաշվին եք դուք ապրում, ձեր երեխայա նրանց երեխեք չէին, մի քիչ պիտի խելացի մտածեն, մարդիկ հասկանան ինչ են խոսում։ Ով որ վարոդի հոտը չի առել, ով որ չի անցել այդ ճանապարհով, ինքը այնքան է չի անցել։ Ճիշտ եք դուք։ Այո։ Իսկ խաղաղության ընդհանրապես հավատում եք, որ կունենանք այդ թուղթը, որը ստորագրվել։ Պարագայում ոչ, սա խաղ է։ Ես չեմ հավատում։ Սենց խաղաղություն չի լինելու։ Վերջում կհասկանան խաղաղությունը որն է։